2023-ին ընդառաջ գործով զեղչերից բացի, ստացեք մինչև 23% հավելյալ զեղչ 2000 անուն ապրանքների համար. Իդեալ համակարգ, շնորհավոր նոր տարի և սուրբ ծնունդ։ Frohe Weihnachten und ein glückliches neues Jahr. Ich habe es gesagt, Zimmer Papike, Lapland sehr schick. Zimmer Papike, ihr gelle Germaniait, ihr seht, haben wir bei den Norwegenner. Patwir ist Norkam, Kitschagort, was auf dem Kennener, Europait. Du, check mal so. Նորտուն խանութների ցանցը շնորհավորում է բոլորի ամանորն ու սուրբ ծնունդը և հրավիրում ամանորյա հաճելի գնումների, ամանորյա գնումները շահավետ են նոր տանը։ Գինու բազմազանություն և համով խոհանոց։ Wine by Jazva. Պարգևիր տոն մտերիմներիդ, գնիր նորագույն Xiaomi Poco M5 Smartphone ամսական սկսած 1900 դրամից և ստացիր թիմից անլարական ճակալ, բարցրախոս և թիմ գեղեցիկ համար, թիմ Telecom Armenia, ամանորը լի է հրաշկներով։